Վեստ Արմենիայի տնօրենի որդին պայմանավորված խաղերի հանցավոր խմբի պարագլուխներից է։ Հետ կգրում է, որ Բելգիայում պայմանավորված խաղեր կազմակերպելու համար 3 տարի ազատազրկման դատապարտված Հայաստանի քաղաքացի Անդրանիկ Մարտիրոսյանն ուղիղ կապ ունի Հայաստանի Պրեմիեր լիգայում հանդես եկող Վեստ Արմենիա ակումբի հետ։ Մասնավորապես Վեստ Արմենիայի հիմնադիր Անդրանիկ Մարտիրոսյանի հորեղբոր որդին է Վահե Մարտիրոսյանը, իսկ ակումբի տնօրենը նրա հայրն է Սարգիս Մարտիրոսյանը։ Անդրանիկ Մարտիրոսյանը եղել է պայմանավորված խաղերի ամենամեծ սինդիկատի պարագլուխներից մեկը, նրան հաջողվել է ստանալ 8 միլիոն 300 000 եվրո եկամուտ։ Հատկանշական է, որ Անդրանիկ Մարտիրոսյանն ակտիվ ներգրաված է Վեստ Արմենիայի կառավարման մեջ։ 2022 թվականի հունիսի 28-ին Վեստ Արմենիայի անունից Մարտիրոսյանը ներկայ է եղել Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի 22-րդ հերթական ժողովին որպես Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի անդամ և մասնակցել է որոշումների կայացմանը քվեարկության միջոցով։ Հետքը նկատել է, որ Վեստ Արմենիան Հայաստանի ընթացիկ առաջնությունում ամենաշատ գոլեր բաց թողած թիմն է։ Ընդ որում գնդակների մեծ մասը Վեստ Արմենիան ընդունել է հանդիպման վերջնամասում 80-րդ րոպեից հետո։